Վերջին դարներում գսկանք կնկատենք, որ Հայաստանի մեջ նոր ենթամշակույթը գվերաճի եւ թեւ գառնե եւ այդ մեկը այսպես բռնի գերբով արցականքելու երևույթներն են։ Նույնիսկ նկատեցինք վերջերս վարչական գետրոնի մեջ, ինչով կպայմանավորված է այդ մեկը։ Արժանապատվություն չունի այն մարդը, որը չի արգում ուրիշի արժանապատվություն։ Մեր մոտ սա կատարված է։ Մեզ թվում է, որ քո արժանապատվությունը դու հաստատում ես նրանով, որ ոչնչացնում ես դիմացինի արժանապատվությունը։ Մենք չենք կարող ժողովուրդ կոչվել, երբ որ մենք երազում ենք իրար ոչնչացնելու մասին։ Այդպիսի ժողովուրդ չի լինի։ Եվ չի լինում, որ այդ ժողովրդի մի մասը սպիտակ է, մի մասը սև։ Փորձենք հասկանալ իրար, եւ փորձենք հասկանալ, թե որտեղ ենք մենք ապրում եւ հանուն ինչի։ Ինչ ժառանգություն ենք թողնելու մեր երեխաներին։ Իրենց առջև կանգնում է երկընտրանք, կամ պարկել Ռուսաստանի տակ, կամ պարկել Թուրքիայի տակ։ Գեորգիա Վելովա Ռուսաստանի տակ մտածում են իրանք։ Բայց Հայաստանը անպայման պետք է լինի պարկած վիճակում։ Հայաստանը կանգնած վիճակում իրանք չեն պատկերացնում, դրա համար են իրանք ընտրում Ռուսաստանը։ Նրանք չեն հավատում, որ նրանք սեփական ազգին չեն հավատում։ Սա է խնդիրը։ Արևելքի արտագով բարևձեզ, այսօր անգեղ զրույցը ռեժիսոր Ռուբեն Բաբայանի հետ է, բարևձեզ, բարի եկած եք մեր դահավար։ Պարոն Բաբայան, վերջին դարներում գսկանք կնկատենք, որ Հայաստանի մեջ նոր ենթամշակույթը ոչ թե գոյանա, այլ գվերաճի եւ թեւ գառնե եւ այդ մեկը ինքնատադաստան գդարելու կամ այսպես բռնի գերբով արցականքելու երևույթներն են։ Դարբեր հարթակներու վրա փողոցը նույնիսկ նկատեցինք վերջերս ինչ որ վարչական գետրոնի մեջ ինչով կպայմանավորված է այդ մեկը։ Շնորհակալություն, կարծում շատ կարևոր թեմա եք բարձրաձայնում։ Ցավոք սրտի պետք է դեր հետ չհամաձայնվեմ։ Կարծում եմ սա նոր ծագած երևույթ չի։ Ցավոք սրտի, պարզապես այսօրվա ժամանակներում մենք բոլոր նման դեպքերը տեսնում ենք։ Պատճառը իրականում կարծում հետևյալն է։ Մշակույթը դա անցյալը չէ, մշակույթը դա ներկան է։ Դու կարող ես ունենալ Կոմիտաս, Գրիգոր Լուսավորիչ, Նարեկացի, հազար մի հատ անուն կարող եմ տալ այսօր։ Եթե դու ապրում ես այդ ձևով, դու որևէ կապ չունես այդ ազգի ներկայացիների հետ եւ այն մշակույթի հետ, որ նրանք կրել են եւ ժառանգել են մեզ։ Ինքնադատաստան, որտեղից է դա գալիս իրականում։ Դա գալիս է պետության հանդեպ, պետական իրավական համակարգի հանդեպ վստահություն չունենալուց։ Առավել եւս գալիս է նրանից, երբ դու չունես սեփական պետություն։ Արմատները կարծեմ միգուցե այդտեղից է գալիս։ Գալիս է շատ, ցենց ասենք, բարբարոսական ավանդույթներից։ Արյան կոչ, արյան վրեժ եւ այլն եւ այլն։ Երբ է դա մտել մեր հոգեբանության մեջ։ Եվ ինչու է մտել։ Դժվարանում եմ ասել, բայց կարծում եմ, որ կեղծ արժեքային համակարգի տեսակետից, կեղծ արժանապատվությունից, վերջերս առիթ եմ ունեցել ասելու, որ թասիբ ու արժանապատվությունը տարբեր հասկացություններ են։ Այնպես որ դա ոչ թե արժանապատվության բնորոշումն է, այլ թասիբի տրայական, գողական, կիսագողական։ Հայաթային։ Հայաթային կարելի է այսպես ասել, էլի թասիբի նման մի բան է։ Դաստիարակությունից, երբ ծնողը երեխային, փոքրիկ երեխային, որը դեռ ոչ մի բան չի հասկանում, սովորեցնում է հայհոյանքի, եւ հետո հյուրերով, բարեկամներով ուրախանում են, որ փոքրիկ երեխան բոլորի ներկայությամբ հայհոյում է։ Հբարտանում են։ Հբարտանում են նույնիսկ։ Երբ ծնողը ասում է երեխային, եթե քեզ որևէ մեկը նեղացնի, քարը վերցրու խփի գլխին, սա մեկը մյուսի հետ կապված է։
Հետո այդ ծնողը զարմանում է, որ իրեն այդ երեխան մտանալուց հետո հանձնում է ծերանոց։ Դու ես դաստիարակել այդպես։ Ինչքան ավելի շատ է մեր կենցաղում ճոր խոսքերը, այդքան ավելի քիչ են իրական բարության գործերը։ Սա մեկը մի հետ կապված է։ Երբ դպրոցում ասենց ասեմ բարոյական արժեքները ներմուծվում են որպես ինչ-որ դրսի թելադրանք, այլ ոչ թե պահանջ, իրական պահանջ։ Միևնույնն է շարունակվում է, այսպես ասած, այդ գեղչկական, այդ գավառական, այդ բարբարոսային հարաբերությունները։ Երբ այն վերին աստիճանը, որ մեզ տրված է ի վերուստ ազատ մարդ լինելու, իսկ դա նշանակում է նաև հարգել ուրիշի ազատությունը, ուրիշի արժանապատվությունը։ Արժանապատվություն չունի այն մարդը, որը չի հարգում ուրիշի արժանապատվությունը։ Մեր մոտ սա խաթարված է։ Մեզ թվում է, որ քո արժանապատվությունը դու հաստատում ես նրանով, որ ոչնչացնում ես դիմացինի արժանապատվությունը։ Սրա դեմ պայքարել միայն ուրեմն ասենց ասեմ, իրավական համակարգով հնարավոր չէ, որտեղ սա մտածողության արդյունք է։ Մի անգամ ասել եմ, վերջերս կարծեմ, երբ քննարկվում էր ռաբից երաժշտության, այս վերջի համերգների հարց, ասել եմ, ռաբից երաժշտությունը դա պարզապես արդյունք է ռաբից մտածողության։ Չի կարելի պայքարել ուրեմն հետևանքների հետ։ Պետք է պայքարել արմատների դեմ։ Եթե արմատներն են փչացած, ինչպես Թումանյանն էր ասում, ներսից ենք պտած։ Եվ բուժումը պետք է ներսից լինի։ Սա լուրջ խնդրեմ է։ Եվ կարծում եմ սա մենք հաճախակի փորձում ենք բոլոր խնդիրները կապել քաղաքական ուժերի հետ, բայց իրականում քաղաքական ուժերը չեն թելադրում եւ չեն ձևավորում ապրելու մշակույթը։ Դա հիմնականում անում է մտավորականությունը։ Եվ երբ անհրաժեշտություն է առաջանում փչացնել ժողովրդի ազգի այդ ներքին բարոյական կանոնները, առաջին հերթին սկսում են վարկաբեկել մտավորականներին։ Ասելով, այ տեսեք, դուք չունեք մտավորականություն։ Այո, դուք չունեք։ Եթե չունեք, ուրեմն պետք է մեր հետևից գնանք, իսկ մենք քաղաքական գործիչներ ենք, մենք ճիշտ ենք։ Մենք հանուն մեր քաղաքական նպատակների կարող ենք անցնել բոլոր գծերը, մենք չունենք որևէ սահմաններ բարոյական, եւ մենք դա տեսնում ենք ամեն օր։ Անկախ նրանից ում կողմից է դա դրսևորվում։ Երբ կփոխվի վիճակը, երբ որ մենք իրականում հասկանանք, թե մենք որտեղ ենք գտնվում, ես նկատում եմ քաղաքակրթական դաշտը, եւ ինչ արժեքներ ենք դավանում, որտեղ միջև դու չես որոշում քո արժեքային համակարգը, շատ դժվար է որոշել այն ճանապարհը, որով դու գնում ես։ Արդյոք մարդն է մեր համար մեծագույն արժեքը, թե ինչ որ ուրիշ հասկացություններ կան ավելի կարևոր։ Նայեք, եթե մարդն է մեծագույն արժեքը, հանուն մարդի դու չես կարող վիրավորել կամ ոչնչացնել որևէ մարդու, որտեղ մարդը մեծագույն արժեք է։ Եթե քո համար մեծագույն արժեքը ժողովուրդն է, առանց մարդ հասկացողության, դու կարող ես ոչնչացնել ժողովրդի կեսը։ Ինչը կատարվում էր, ասենք թե սովետական միությունում Ստալինի ժամանակ, ամեն ինչ հանուն ժողովրդի, ամեն ինչ իբարը ժողովրդի եւ միլիոնավոր մարդիկ, որոնք կենտրոնացման ճամբարներում, համակենտրոնացման ճամբարներում մահանում էին սովետու տանջանքներից, նույնը նացիստական Գերմանիայում, նույնը մենք տեսնում ենք բոլոր ասենք ասեմ բռնապետական երկրներում, չէ՞ որ այնտեղ ամեն ինչ ասում է հանուն ժողովրդի ենք անում։
Այս խավը պետք է ոչնչացնել, որպեսզի մնացած ժողովուրդը լավ ապրի, ճիշտ ապրի, որտեղ սրանք խանգարող են, խանգարող չկա, որտեղ մարդն է մեծագույն արժեք, որտեղ ոչ ոք իրավունք չունի որոշելու, թե ով պետք է ապրի, իսկ ով պետք է չապրի։ Ոչ ոք իրավունք չունի որոշելու, թե դուք ինչպիսին պետք է լինեք։ Ձեր ընտրության, ձեր գաղափարներով, ձեր նախասիրություններով, ամեն ինչով չի կարելի թելադրել։ Իսկ երբ որ սկսում ես համարել, որ դու իրավունք ունես թելադրել ուրիշին, այստեղից գալիս է նաև այդ ձեր ասած ինքնադատաստանը։ Աղբետությունը ուրեմն ընդունել է ինչ-որ օրենքներ, որոնք կարծես թե ավելի փափուկ են, հա, ոչինչ մենք կոշտ օրենքներ, մեր հայաթային ձեր ասած օրենքները կկիրառենք։ Եվ կդրսևորենք մեզ որպես տղամարդ։ Ես նայում եմ վերջերս մինչև հիմա կարծեմ շարունակվում է այդ վեճը ու իմ համար տարբերություն չկա։ Մարդիկ խոսում են լավ տղա, վատ տղա հասկացողություններից։ Գիտեք, իմ համար քաղաքական կողմնորոշումները ու գաղափարական տարբերությունները մեծ նշանակություն չունեն, եթե իրենք գտնվում են գեղագիտական նույն դաշտում։ Եթե մարդիկ իրար հայհոյում են, ինչ տարբերություն, թե նրանք ինչ քաղաքական հայացքներ են դրսևորում։ Նրանք մեկ կաթսայի ապրանք են։ Ես տարբերություն չեք տնել։ Ոչ մի տարբերություն չեմ տեսնում։ Բան Բաբայան, գիտեք, նշեցիք Ստալին հիմա լրահոսի մեջ երևցող յուրաքանչյուր թաժան լուրի առջև, օրինակ երդասարդ մյուս երդասարտին կսպանե թեք հայացքի բանով, բաժարով, թաշունահարե, այս լուրերով արդիվ մեր հանրությունը ամբողջական միասնություն գտերսևոր է եւ գտադաբարդ է եւ այսօր կողքը ես հաջող լսած եմ, որ մեզի պետք է հայ ժողովրդին նոր Ստալինը, չեմ գիտեր, եթե դուք նման խոսույթի առջև եկած եք, սա ինչպես կրնանք մեկնաբանել։ Մենք որ ազատադենտ ժողովուրդ ենք, մենք որ 30 տարի վեր գբահենք այս գդորմը հողը, այս փոքրիկ հողը եւ հազարավոր նահատակներ դված ենք այդ ազատության հանուն եւ համար։ Ինչպես կրնանք այդպես մտածել կամ այդ թելաթրողական խոսքը, որ մենք չենք կրնար մեր գործերը գարավարել, պետք է սադրաբը լա մեր գլխուն, որ անտատ մեր գլխուն հարված է կամ գլխին դա ոնց ինչպես կասել։ Դա մտածած եք արդյոք այս ուղղությամբ։ Այո, իհարկե, եւ մեծ խնդրեմ եմ տեսնում այստեղ։ Եվ մեծ խնդրեմը կայանում է նրանում, որ մենք չենք հասկանում, որ մենք պետք է իրականում մեր ժողովրդին ասենց ասեմ ամբողջ վնասը, որը բերեց այդ գաղափարախոսությունը եւ դարաշրջանը, բացեբաց պետք է բացատրենք։ Ինչպես արեցին Գերմանիայում։ Նացիզմի կործանումից հետո մտցրեցին հատուկ դասընթացներ դպրոցներում, արկել սիմվոլիկան արկելեցին նույնիսկ։ Նույնիսկ այն սիմվոլները, որոնք նացիստները վերցրել են ուրիշ երկրներից, հա, սվաստիկան եւ այլն, նույն այդ ուրեմն ջաղերով ուրեմն երթերը եւ այն ամեն ինչ, որ քիչ թե շատ պիտի նմանեցներ նացիստական Գերմանիային, արգելվեց ու դպրոցում բացատրում էին, թե դա ինչ ահավոր կործանարար դերակատարում է ունեցել Գերմանիայի պատմության մեջ։ Սա թվում է, որ կարգ ու կանոն, ոչ մի կարգ ու կանոն չկա, երբ որ մարդկանց են սպանում։ Եվ բոլոր նրանք, ովքեր կոչ են անում, ուրեմն վերականգնել այդ կարգ ու կանոնը, ուզում են այդ կարգ ու կանոնը վերականգնել ուրիշների համար, բայց ոչ իրենց համար։ Իրենք չեն մտածում, որ իրենք կարող են ընկնել այդ մամլիչի տակ։ Քանի անմեղ միլիոնավոր մարդիկ զոհվեցին, անմեղ, կրկնում եմ։ Ինչու եք դուք մտածում, որ այդ ուրեմն, այսպես ասած, կացինը ձեր կողքով կացնի ու ձեր վիզը չի կտրի։ Այդպես չէ։ Ես կարծում եմ, ստեղ այն ինչ որ կատարվեց Արևելյան Եվրոպայի երկրներում, մերձ Բալտյան երկրներում, այն ինչ որ կոչվեց դեկոմունիզացիա, մենք ցավոք սրտի դա չանցանք։
Ավելին մենք սկսեցինք փառաբանել։ Այո, ուզեցինք այդ անցյալը, լավ էինք ապրում, քանի գործարան կառուցվեց, մի անգամ ասել եմ, քանի գործարանով ենք արդարացնում Չարենցի սպանությունը։ Քանի գործարանով ենք արդարացնում այն, որ Փարաջանովը, որը կարող էր բազմաթիվ հանճարեղ ֆիլմեր նկարել, փաստորեն կյանքի կես անցկացրեց բանտում, դուրս եկավ հիվանդ եւ այդպես, այո։ Փաստորեն կործանեցին այդ մարդուն։ Եվ նման բազմաթիվ օրինակներ կարող են բերել եւ մեր պատմությունից եւ մեր կողքի ուրեմն հարևան ժողովուրդների պատմությունից, որ նույն ճակատագիրն են ունեցել, ինչով ինչ են արդարացնում։ Սա էլի այս գաղափարախոսության բանն է, որ մարդը ոչինչ է։ Գործարան ամեն ինչ։ Ամեն ինչ գործարան է։ Ամեն ինչ գործարան է։ Եվ նույնիսկ Ստալինի ժամանակ կար, որ մենք բոլորս վինտիկներ ենք ասում այն այդ ժամանակ, փոքրիկ շարժիչներ ենք այդ մեծ մեքենայի, մենք մարդ չենք, մենք անձ չենք, մենք ընդհանուրի մի փոքրիկ մասն ենք։ Եվ հաճախակի, երբ որ մենք խոսում ենք, ասում ենք ժողովուրդ, ազգ, մենք մոռանում ենք, որ եւ ժողովուրդը եւ ազգը կազմված են անհատներից։ Նա չի կարող լինել ինչ որ ամորֆ հասկացողություն։ Ես եմ, դուք եք, երրորդը, չորրորդը, եւ մենք ժողովուրդ ենք կազմում եւ մենք իրար հանդեպ ունենք համապատասխան վերաբերմունք։ Մենք չենք կարող ժողովուրդ կոչվել, երբ որ մենք երազում ենք իրար ոչնչացնելու մասին։ Այդպիսի ժողովուրդ չի լինում։ Եվ չի լինում, որ այդ ժողովրդի մի մասը սպիտակ է, մի մասը սև է։ Փորձենք հասկանալ իրար։ Եվ փորձենք հասկանալ, թե որտեղ ենք մենք ապրում եւ հանուն ինչի։ Ինչ ժառանգություն ենք թողնելու մեր երեխաներին, ինչ ժառանգություն ենք ստացել, արդյոք ամեն ինչը պետք է տանել մեր հետ, թե որոշակի բաներից պետք է հրաժարվել, որտեղ ժամանակը իրենն է թելադրում, եւ չի կարելի 21-րդ դարում ապրել 19 կամ 20-րդ դարի կանոններով, սա էլ է բնական։ Ժամանակը գնում է, եւ եթե դու չես հարմարվում ժամանակի ընթացքին, նա քեզ պարզապես շպրտում է դուրս։ Առավել եւս, երբ որ դու ունես սեփական պետություն, այլ ոչ թե գաղութ, որտեղ այդ գաղութում դու կարող ես զբաղվել միայն ուրեմն ներքին հարցերով, հա, լեզու, կրոն եւ այլն, թատրոն, պար, երգ, բայց պետությունը ավելի լայն հասկացողություն է։ Եվ ավելի ժամանակակից եւ շահում են այն պետությունները, որոնք այդ գաղութային մտածողությունից դուրս են գալիս։ Եվ մենք տեսնում ենք միշտ այդ օրինակը բերում են, որ այստեղ նույնիսկ ազգությունը այդքան էլ մեծ դեր չի խաղում։ Հյուսիսային Կորեա, Հարավային Կորեա։ Մոտորապես 5000 տարվա պատմություն ունեցող ժողովուրդ, որը միայն վերջի 60 տարին է, հա, բաժանված ապրում։ Մեկը ամենազարգացած երկրներից մեկը աշխարհի, մեկը ամենահետամանած եւ ագրեսիվ։ Այո։ Ամենակարևորը, որը իր զինվորներ, իր մարդկած բանի տեղ չի դնում։ Կուղարկի Ուկրաինան ասած օրինակն է այդ սովետական թող գնան Ուկրաինան կրվեն մի քիչ փոք կստանան Ռուսաստանից կվերցնեն թող գնան իմ ժողովուրդը զոհվի այնտեղ ինչ նշանակություն ունի իմ համար Հյուսիսային Կորեա եւ Հարավային Կորեա գիտություն արդյունաբերություն առողջապահական համակարգ կրթական համակարգ մշակույթ Հյուսիսային Կորեայի ռեժիսորների ֆիլմերը մշտապես լավագույն մրցանակներն են ստանում, էլ չեմ ասում կատարողական արվեստը, երաժիշտներ եւ այլն, գրականությունը, թատերական արվեստ, բոլորը ինչպես եղավ, որ այս մի ժողովուրդը այս վիճակում է գտնվում, այս վիճակում արժեքային համակարգի։ Պետությունը ինչ արժեքային համակարգի իր համար ընտրում։ Մեկը որոշեց դառնալ այսպես ասած ատոմային ռումբ կունենամ, բոլորին կվախացնեմ, ոչինչ, թող իմ ժողովուրդը խոտ ուտի։ Մյուս ասեց, չէ, սա ժողովուրդ է, սրանք անհատներ են, յուրաքանչյուր կյանք իմ համար թանկ է, յուրաքանչյուրի մասին պետք է մտածեմ։ Եվ 60 տարվա ընթացքում մեծագույն տարբերություն։ Մենք ենք ընտրում, մեր փոխարեն ոչ ոք չի ընտրելու։ Սա ևս շատ կարևոր է։ Որտեվ մենք գիտեք վերջերս շատ հետաքրքիր բան է տեղի ունենում այդ ռուսական, հա,
հակառուսական տենդենց որտեղ գնանք եւ այլն։ Այո, ուր երթալ։ Հա։ Եվ շատ հետաքրքիր բան է։ Նկատել եմ ես, որ մարդիկ, որոնք խոսում են ռուսական, այսպես ասած, կայսրության կազմում ինչ-որ ձևով տեղ զբաղացնելա, Բելորուսիայի նման, գուցե մյուս կարգավիճակով, այո, քիչ լայթ տեսակը դառնալ։ Այդ մարդիկ սրանք ոչ թե Ռուսաստան սիրող են, նրանք պարզապես չեն պատկերացնում, որ Հայաստանը կարող է լինել ինքնուրույն, ինքնիշխան պետություն։ Նրանք չեն հավատում դրան։ Իսկ երբ որ չեն հավատում, իրենց առջև կանգնում է երկընտրանք, կամ պարկել Ռուսաստանի տակ, կամ պարկել Թուրքիայի տակ։ Իհարկե լավ Ռուսաստանի տակ մտածում են իրանք։ Բայց Հայաստանը անպայման պետք է լինի պարկած վիճակում։ Հայաստանը կանգնած վիճակում իրանք չեն պատկերացնում, դրա համար են իրանք ընտրում Ռուսաստանը։ Այլ ոչ թե որտեղ ռուսներին են սիրում, իրանք հոյակապ ձևի գիտեն Ռուսաստանը եւ ցարական Ռուսաստանը եւ սովետական Ռուսաստանը եւ այսօրվա Ռուսաստանը ինչ չարիք է աշխարհի համար եւ ինչեր է բերել Հայաստանի գլխին։ Նրանք չեն հավատում, որ նրանք սեփական ազգին չեն հավատում։ Սա է խնդիրը։ Եվ իհարկե ինչ որ բանով պետք է բացատրել, չի ինչ ենք գնում պարկելու Ռուսաստանի տակ։ Ասում են, բա ուզում եք Թուրքիայի տակ պարկել, որտեղ իրանք ուրիշ տարբերակ չգիտեն։ Այո, այդ ռեֆլեքսը գա եւ սարսափ դարաձելու մի դու գա։ Եթե Ռուսաստանի հետ չես, ուրեմն թուրք ես։ Դու անպայման պետք է ինչ որտեղ պարկած լինես։ Կանգնած վիճակը անընդունելի է, մտքով էլ չի ասնում, ոնց կարող ենք մենք կանգնած լինել։ Չէ։ Մենք ունենք այս երկընտրանք, ուրեմն սա։ Իսկ նրանք, ովքեր ասում են, չէ, մենք ունենք կանգնած այլ ընտրանք, սուտ են ասում։ Նրանք ուզում են թուրքերի տակ պարկել։ Մենք ուր ենք այս բոլորն իսկապես, քեդնի վրա ինչ կգադարվի, ինչպես կտի դարգեք ընդհանուր դեսարանը, չեմ ուզել մտնել քաղաքական դաշտ, բայց ուզենք կամ ոչ ասում են, չէ, եթե դու քաղաքականությամբ չես զբաղվում, քաղաքականությունը զբաղվում է քեզնով, այն իմաստով, որ մեր կառավարության վերջին նեանսները կնկատենք, թե քիչ այսպես ռուսներու անտեպ որոշակի այսպես հաջողանալս եմ թեբի Ռուսաստան թեկվիլս եմ, որովհետև նաև միջազգային թատերապեմին վրա բաներ կգադարվին, որ դարիմ առաջ եթե ասեինք, ես ու դուք պիտի չհավատայինք, որ Միացյալ Նահանգներու նախագահը այդպես արժանավայել խոսքերով գտիմե ռուսաց ցարին եւ նույնիսկ դերմը գսե ավելի հեշտ է Պուտինի հետ բանակցիլը։ Իրադարձությունները այդքան արագ են փոխվում, որ մենք չգիտենք նույնիսկ մի ամսից հետո ինչ կկատարվի։ Նույն Միացյալ Նահանգների նախագահն ինչպես կդիմի Պուտինին, առավել ևս որ մի քիչ անկախատեսելի նախագահ է, եւ դա բոլորն են ուրեմն հաստատում։ Ես կարծում եմ, որ էլի վերադառնամ իմ սիրած թեմային, հա, այդ արժեքային համակարգին, այդ քաղաքակրթական ընտրությանը։ Եթե դա քո ներքին ընտրությունն է, քեզ ոչ մի բան չի խանգարի։ Դու կունենաս նորմալ հարաբերություններ հնարավորինս իհարկե, եւ այս երկրի հետ, եւ այս, բայց դու ինքդ քիչ չես դավաճանի։ Եթե դու չես ընտրել քո արժեքը որն է։ Դու միշտ կլինես տատանվող վիճակում, որտեվ այսօր սրանք կլինեն մի քիչ ուժեղ, վաղը նրանք կլինեն մի քիչ ուժեղ, աշխարհում իրավիճակը կփոխվի, կփորձես կողմնորոշվել, որտեղ ինչպես եւ այլն, որտեղ չունես քո հենասյունը։ Ես կարծում եմ սա ամենակարևորն է։ Բայց ես ընդհանրապես այդքան մեծ հույսեր չեմ կապում քաղաքական ուժերի հետ, որտեվ քաղաքական ուժերը բոլոր դեպքերում սպասարկող են այն տրամադրությունները, որոնք կան հանրության մեջ։ Իմ համար շատ ավելի կարևոր է ինչ է կատարվում հանրության հետ, որտեվ եթե հանրությունը ձևավորի իր տեղը քաղաքակրթական աշխարհում, նա կպարտադրի դա ուզած իշխանության կամ ուզած քաղաքական ուժին եւ կմերժի այն քաղաքական ուժերին, որոնք կփորձեն նրան հեռու պահել այդ տեղից։ Վերջ-վերջո մենք ուզում ենք ապրել ժողովրդավարական պետությունում։ Ժողովրդավարական պետություններում ժողովուրդն է որոշում, թե ինչպիսին պետք է լինի իր ճակատագիրը, այլ ոչ թե քաղաքական ուժերը։ Առաջին հերթին պետք է
հրաժարվել փրկիչի գաղափարից։ Այ կգա մեկը մեզ կփրկի։ Հետո այդ մեկը գալիս է, պարզվում է նա մեզ չի փրկում, որտեղ մենք դեռքերս տալած նստած սպասում ենք, երբ պետք է մեզ փրկեք։ Առավել եւս որ փրկիչները սիրում են գեղեցիկ բառեր ասել։ Ես եկել եմ, որպես դեռքս տամ ձեզ, բոլորիդ փոսից հանեմ, ես եկել եմ, այս այդպես։ Որ դուք լավ ապրեք։ Ինձ պետք չի փրկել։ Ինձ թույլ տվեք, ես ինքս որոշեմ իմ ճակատագիրը։ Ամենակարևորը սա է։ Այսօր դու կհամապատասխանես քո ծրագրով իմ մտքերին, ես քեզ կընտրեմ։ Վաղ կգա ավելի առաջադեմը իրեն կընտրեմ։ Քեզ ընտրելով ես այսպես ասած իմ վրա չեմ վերցնում պարտականություն ամբողջ կյանքումս քեզ նվիրված լինել կամ հակառակ։ Կամ ես չեմ կարող իշխանություններին կամ ընդդիմության վերաբերվել ասենք 100% աջակցությամբ կամ 100% մերժելով։ Եթե ես ունեմ իմ մոտեցումները, այսօր կարող է այս մի քայլը ինձ մոտ լինի նույն իշխանության, իսկ ես մի քայլը լինի ուրեմն լրիվ հակառակը չընդունեմ։ Եվ նույնն ընդդիմության, որտեղ ես ունեմ իմ մոտեցում։ Եվ կարևորը որ յուրաքանչյուր մարդ ունենա այդ մոտեցումը եւ կարողանա ինքը ձևավորել։ Ինչպիսին կլինի մեր երկիրը, ինչ ճանապարհն է կընտրի, կախված է նրանից, թե մենք մեզ որտեղ ենք տեսնում։ Հաճախակի ասում են, հա, մենք գնում ենք Եվրոպա։ Ես ասում եմ, մենք Եվրոպա գնալու տեղ չունենք, մենք գտնվում ենք Եվրոպայում։ Քրիստոնեական քաղաքակրթությունը այս տարածաշրջանից է եկել։ Արևելյան քրիստոնեությունը, այն ինչ որ մենք ասում ենք արժեքային համակարգ։ Մենք ոչ թե պետք է ինչ-որ տեղ գնանք, մենք պետք է վերադառնանք մեր արմատներին։ Դա հիշենք, թե մենք ովքեր ենք եղել։ Մենք ինչ ենք եղել։ Այո, իհարկե, երկար տարիներ, դարեր շարունակ մենք ապրել ենք մենք այս կայսրությունում Օսմանյան կամ Պարսկական կամ ուրեմն ցարական Ռուսաստան եւ իհարկե այդ ամբողջ ազդեցությունը շատ մեծ է եղել մեր վրա։ Հնարավոր չի ապրել եւ ընդօրինակել միայն ուրեմն խոհանոցը։ Վերջիվերջո ինչով էր զբաղվում Կոմիտասը։ Նա մաքրում էր մեզ։ Մաքրում էր մեր երաժշտությունը, մեր ժողովրդական երաժշտությունը։ Եթե Կոմիտասը չլիներ, ես չգիտեմ ով էր դա անելու եւ ինչ էինք մենք համարելու այսօր ժողովրդական երաժշտություն։ Նա արեց այդ գործը, ընդ որում ոչ միայն մեր համար, հա, Նաև թուրքերի համար։ Նաև թուրքերի համար, նաև քրդերի համար, նաև էլի ասորիների համար կարծեմ եւ այլն շատերի համար, որտեվ նա այդ տեսակ մարդիկ նրանք ասենց ասեմ, նրանք տիեզերական ունակությունների եւ մտածողության մարդիկ են։ Ոնց որ եւ Սայաթնովան։ Այնպես որ ես կարծում եմ ամեն ինչ մեր ձեռքում է եւ ինչքան շուտ մենք կողմնորոշվենք եւ այն փոփոխությունները, որոնք հիմա կատարվում են մեր հասարակության մեջ, ես բոլոր դեպքերում ավելի շատ դրականին եմ միտված եք, հա։ Միտված, այո։ Այ դուք ասացիք դեռ մի տարի առաջ չէին կարող մտածել։ Իսկ մենք կարող ենք պատկերացնել այդքան սթափ վերաբերմունք, ասենք թե մեր դաշնակիցների հանդեպ դեռ 5 տարի առաջ կամ 6 տարի առաջ, հա։ Իհարկե ոչ։ Կյանքը դաժան բան է, բայց կյանքը լավ ուսուցիչ է, եթե դու ուզում ես սովորել։ Եվ ողբերգությունը, որը տեղի ունենում քո կյանքում կամ դժբախտությունը, հա, նա ունի ինչքան էլ դա դժվար է խոստովանել, բայց նա ունի նաև դրական կողմ։ Դու դառնում ես ավելի իմաստուն։ Բայց դրա համար դու պետք է ինքդ քո մեջ ման գաս քո ողբերգությունների, քո դժբախտությունների պատճառը։ Շատ հեշտ է եւ ես հասկանում եմ, որ սա եղել է մեր ամբողջ պատմության ընթացքում, շատ հեշտ է ման գալ ասել, այսա դավաճան է, իսկ այսա հերոս է։ Դες կապ չունեմ։ Դավաճան, հերոս դավաճան, ընդ որում հաճախակի տեղերով փոխվող։ Բայց իրականում ես կարծում եմ եւ բազմիցս ասել եմ, օրինակ այն ամեն ինչի հետ ինչ որ կատարվեց, ես նաեւ իմ մեղավորությունն եմ տեսնում, ընդ որում շատ մեծ, որտեղ շատ բան տեսնում էի։
եւ մշտապես չէի արձագանքում, ինչ որ չափով արձագանքում էի, բայց դրա մասին պետք էր գոռալ, շատ բարձրաձայնել։ Եվ հաճախակի, երբ մտածում ես, իսկ ինչն էր քեզ զսպում, հասկանում ես, որ ինչ որտեղ սուտ հայրենասիրությունը, սա կարող է վնաս տա, եթե բարձրաձայնես այս հարցերը մեր բանակին, մեր պետության, ինչ որ եւ այլն։ Իրականում այդ վնաս, այդ կուտակվեց աղբ ու պայթեց։ Ու պայթեց ու մենք տեսանք ինչ եղավ։ Եվ իհարկե կա մեծ մեղավորություն։ Եվ երբ որ հիմա ինձ ասում են, բա ով է մեղավորը, ամենամեծ մեղավորը ես եմ։ Որովհետև ես ժամանակին լավ տեղյակ լինելով ես հաճախակի գնում էի, ասենք, Ղարաբաղ եւ գնում էի այնտեղ զորամասերում նաեւ հանդիպումներ ունենու, ընդ որում բոլոր ուրեմն մարզերում, հա, եւ հիմնականում եւ թատրոնով էին գնում ներկայացումներ խաղում շատ եւ պաշտպանության նախարարության հասարակական խորհրդի անդամ էի գնում եւ ես տեսնում եմ ինչա կատարվում բանակում։ Եվ ինձ զենք ունենք մենք։ Երևելի էր այսինքն այդ բոլորը։ Գիտեք ինչ, որոշ առումներով։ Ոչ թե միայն երևելի էր, դու զգում էիր, թե ինչքան սխալ ձևով է գնում ամեն ինչ։ Դե պատկերացրեք, որ այդ 4 օրվա, հա, պատերազմից հետո 16 թվականի շատ բարձրաստիճան զինվորական էր, շատ բարձրաստիճան։ Ինձ ասում էին, պարոն Բաբայան, բայց գիտեք մեր ամենամեծ ուժը որն է։ Իրանք շատ ավելի զինված են, շատ ավելի պատրաստված են, լավ ուրեմն բաներ ունեն, մասնագետներ ունեն, Թուրքիայից բանից եկած եւ մեր ուժը մեր հայրենասիրությունն է։ Սա լուրջ խոսակցություն է։ Մեր ոգին է եւ այլն։ Այո։ Չէ, մեր հայրենասիրությունը այդպես էլ ասում են։ Դու տեսնում ես այնտեղ քանդված, քարուքանդ եղած տեխնիկա է կանգնած, դու տեսնում ես այդ հարաբերությունները սպայական կազմի, զինվորների այդ լկտիությունը, այդ կաշառակերությունը, այդ գողությունը, իրանք քեզ ասում են մենք մեր ամենամեծ բանը զենքը մեր հայրենասիրությունն է։ Հետո գալիս են բայրակթարները ու դու դուրս ես գալիս քո հայրենասիրությամբ պաշտպանվելու։ Եվ հետո սկսում ես ման գալ դավաճաններ։ Տեսնում էի այդ ամեն ինչը, իհարկե տեսնում էի։ Բարձրաձայնում էի, չէ։ Ես ում կարող եմ մեղադրել, եթե ես ինձ եմ մեղավոր, հանցավոր ես կասեի։ Տարածվում էին, ընդ որում պետական փողերով նկարահանվում էին այրլանդակ մուլտֆիլմերը, քիլդիմները, հա։ Այո։ Մտածում ես, ասում ես, լավ, իրանք ինչ էին քարոզում։ Որ քո թշնամին, քո հակառակորդը ապուշա, վախկոտա, մի հատ պրտ կանես կփախչի։ Սա ինչ է, եթե ոչ հակապետական քարոզություն, որտեվ եթե դու թերագնահատում ես քո հակառակորդին, դու արդեն պարտված ես։ Ու պետությունը դրա համար փող էր տալիս։ Ու ես տեսնում եմ, զզվում եմ այդ մուտերից, բարձրաձայնում եմ, ոչ։ Ով է մեղավոր, ես։ Եվ դրա համար հիմա ես եւ տարիքս հաշվի առնելով եւ իմ մեղավորությունը զգալով, որ այսքան երիտասարդ մահացավ եւ որպես սերնդի ներկայացուցիչ, որ մենք չկարողացանք տալ մեր երեխաներին խաղաղություն, սա էլի իմ սերնդի մեղավորությունն է եւ իմ։ Ես այսօր չեմ լռելու ոչ մի բանի մասին։ Իրանք չունեմ։ Սորվեցանք մենք այս մեծ դերությունները, պարոն Բաբայան։ Ինչ որ մարդիկ սովորեցին, ինչ որ մարդիկ մնացին նույնը։ Շատ դժվար է սեփական մեղքերի մեջ խոստովանել։ Եվ հասկանում ես, որ իհարկե շատ հեշտ է գտնել այսպես ասած քավության նոխազ։ Բայց դու հասկանում ես, որ եթե խնդիրը կենտրոնանա քավության նոխազի վրա, մենք կմնանք նույն վիճակի մեջ։ Կփոխվի մեկը, կգա մյուսը, այն ժամանակ, երբ որ ման էին գալիս ու գոռում էին մերժիր Սերժին, հա,
Ես ասում որ Սերժին մերձելը սխալ թեզ է։ Մարդուն չի կարելի մերձել։ Համակարգը պիտի դուրս գա։ Մարդը կփոխարինվի ուրիշ մարդով։ Համակարգը պիտի վերափոխվի, որ դա լինի։ Սա էլ դեռ հասարակության զարգացման որոշակի ցածր մակարդակն է, երբ որ ամեն ինչ կապվում է կոնկրետ անձի հետ, հա։ Այ կգա սա, փրկիչը սա կլինի, փրկիչը սա կլինի, հետո չի ստացում, չի ստացում, բոլորն էլ մարդիկ են։ Իրենց եւ դրական եւ բացասական կողմերով իդեալական մարդ չկա։ Մեկը եղել է 2000 տարի առաջ խաչել են։ Դեռ չի։ Ուրեմն ինչ որ ուրիշ բաների վրա է պետք կանգնել։ Ուրիշ փոփոխություններ է պետք անել, որպեսզի դա դառնա անվերադարձ։ Նայեք, ինչ կատարվեց Ռուսաստանում 90-ական թվականներին կարծես թե լավ զարգանում էր երկիրը, ժողովրդավարության տեսակետից եւ այլն։ Հետո մի հոգի կարողացավ սա փոխել, ինչու որտեղ համակարգը մնացել էր նույնը, հասարակությունը չէր դարել ուրիշ։ Եվ շատ հանգիստ ընդունեց այդ փոփոխությունը։ Շուտով հակվեցավ այդ։ Այո, եւ թվաց թե այս ինչ եղավ այս երկրի հետ, այս երկիրը որ այդպես ակտիվորեն արագ զարգանում էր բոլոր ասպարեզներում։ Միանգամից switch off եղավ։ Հիմա բոլոր ասպարեզներում հետ անգել այն վնասը, որը հասցված է, ես իմ ասպարեզով եմ ասում, այն վնասը, որը Ռուսաստանում հասցված է ռուս մշակույթին, դժվար էր պատկերացնել թշնամու կողմից։ Ահա որ է։ Ներկայիս, այո, ներկայիս։ Եթե ուզում ես Սոկրատեսն ասել կարծեմ, եթե ուզում ես իրականում փոփոխություններ անել, պետք է կենտրոնանաս ոչ թե հինը մերժելու վրա, այլ նորը կառուցելու վրա։ Որտեվ այդ հինը մերժելը նա պետք է ձեռի հետ գնա։ Անդեսես, այո, չգետրոնանաս հինին վրա, այո։ Ես նորն եմ կառուցում, ինչ որ խանգարում է այս հնից հանում եմ, բայց կառուցում եմ նորը։ Երբ որ ես ասեմ լավ, հələ սպասեք, ես ստեղ բանանեմ ու ամբողջ էներգիա տալիս ես, մեկ էլ տեսնում ես, որ դու մոռացար սրա մասին, կարևոր նպատակի։ Ես միևնույնն է, մեծ ոչ թե դա պարզապես հենց այնպիսի խոսքեր են, մեծ հույսեր եմ կապում երիտասարդության հետ եւ ուզում եմ նաեւ որտեվ եւ աշխատում եմ բուհում եւ փորձում եմ մի բան ասել միայն իրենց տիրոջ զգացողությունը ամենահաճելի զգացողությունն է բայց Տերը նաեւ ով կրում է պատասխանատվություն նայեք հիմա բան է գնում, չէ՞, որ բանավեճ է գնում Հայաստան, Սփյուռք, ոնց պետք է ամեն մեկ իր անելու գործ ունի։ Ամեն մեկը ունի իր որոշելու հարցերը, բայց իմանալով, որ կրում է սրա համար պատասխանատվություն։ Որտեղ ուրիշ ձևով չի լինում, ով որ որոշումը կայացնում է, նա էլ պետք է պատասխանատվությունը կրի։ Չի կարող մեկը կայացնել որոշում, պատասխանատվությունը կրի մյուսը։ Մենք մոտորապես այդ տեսակ բան եղավ այս ամբողջ պատմության մեջ։ Ղարաբաղի իշխանությունը չէր համաձայնում, ասենք թե այս բանի հետ պատասխանատվությունը կրում էր Հայաստան։ Այ եթե տրվեր Ղարաբաղի իշխանությանը նաև պատասխանատվություն կրելու իրավունքը, ոչ թե իր փոխարեն Հայաստանը գնար։ Որոշեր։ Հա։ Ուրիշ դարբեր գնար։ Այո, համաձայն եք, համաձայն չեք, լավ մենք գնանք նայենք ինչ անենք։ Ոնց անենք, տենց չի լինում։ Երբ մասկը նշանակվեց, ուրեմն համապատասխան, հա, ուրեմն կառույցի ղեկավար, լայն լազորություններով, ես այդ ժամանակ ասում եմ դա երկար չի տևի։ Որտեվ այդպես էլ եղավ, որտեվ մասկին տրվեցին իրավունքներ, բայց չտրվեց պատասխանատվություն։ Պատասխանատվությունը պետք է կրեին նախարարությունը եւ պարզեր որ պետք է պայթեր դա, ուտեց էլ եղավ։ Տենց չի լինում աշխարհում։ Նույնը հիմա մեր պարագայում է։ Մենք պետք է վերցնենք մեր վրա իրավունք որոշելու եւ մեր որոշումների համար պատասխանատվություն կրելու։ Եվ երիտասարդները եւս
Երկրի տերը նա է, ով որ պատասխանատվություն է կրում այս երկրի համար։ Պատասխանատվություն կրելու ժամանակ շատ երկար մտածում ես անելուց քայլից առաջ։ Հասկանում ես, որ դա սեղանի շուրջ կենացներ չեն, որ քո ամեն մի գործողություն ունենալու է որոշակի հետևանքներ, եւ ինչպես բիզնեսում, ինչպես ուզած ասպարեզում, նույնն եւ քաղաքականության մեջ պետք է մտածել հետագա քայլերի մասին եւ հետևանքների մասին։ Եվ չարթարանալ, որ ես ունեի լավ ցանկություններ։ Լավ ցանկություններով կառուցված է դժոխքի ճանապարհը։ Իսկ դրախտի ճանապարհը լավ գործերով։ Անգերձ էր մեր զրույցը, պարոն Բաբայան, շնորհակալ եմ անգերձ զրույցի համար։ Մեր ագնտիրներուն հիշեցնեմ, որ հյուրս Ռուբեն Բաբայանն էր, նաև հորտորս է հետևիլ մեր հաղորդումներուն, լայք մսեղմել, մեկնաբանություն մտողել, անշուշտ ընդունելի սահմաններում մեջ այդպիսով խտանած գլակ անգախ մամուլի մեր առաքելությունը բարին ընծես։